Լրաբերի հիմնական թողարկումն է ուղիղ եթերում, բարի երեկո, Չեխիայի հետ ռազմատեխնիկական համագործակցության հուշագիրը դրական եզրակացության պաշտպանության հանձնաժողովը այսօր ներառել է ազգային ժողովի քարորիայի օրակարգ։ Հարցը զեկուցել է պաշտպանության փոխնախարարը, ով գործընկերոջս Լիլիթ Կասյանի հարցին ի պատասխան տեղեկացրել է, որ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին այս պահին հարաբերականորեն է կայուն։ Հանձնաժողովի նիստում չի շրջանցվել նաև հունիսի 1-ից կիրառության մեջ մտած օրենքը, ըստ որի մեքենաները մեքենացված ապակիներ չպետք է ունենան։ Օրենքը պետք է հստակեցվի, թե չէ պատգամավորներից մեկի պլեոնկան ոստիկանը պոկել էր, հետո տուգանել, ասել է ընդդիմադիրը։ Հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակն այս պահին հարաբերականորեն կայուն է, պաշտպանության փոխնախարարն է ասում։ Ունեցել ենք կրակոցներ, որի մասին համապատասխան հաղորդագրություն տրվել է, և ինտենսիվ կրակոցների դեպքում ամիջապես մենք արձագանքում ենք, կախակնի ուղղությամբ, եթե կհիշեք։ Ընդհանուր առմամբ հարաբերականորեն կայուն է։ Ադրբեջանցիների կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքից առևանգված երկու հայ զինծառայողի մասին Արման Սարգսյանը մեկնաբանություն չուներ։ Խնդրեմ այդ հարցը ուղեք նախաքննական մարմնին, որովհետև նախաքննությունը իրականացնում եւ ցանկալի չէ ես որևէ մեկնաբանություն իրականացնեմ։ Պաշտպանության փոխնախարարը չարձագանքեց նաեւ Սյունիքի մարզպետի երեկվա հայտարարությանը, թե ադրբեջանցիները որոշ հատվածներում ետ են գնացել։ Ցանկալի չէ, որ ես այդ թեմային անդրադառնամ եւ որևէ մեկնաբանություն բարոցն ասեմ, ինքը մի քիչ զգայուն է։ Արման Սարգսյանը խորհրդարան էր եկել ներկայացնելու Չեխիայի հետ ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագիրը։ Երկու երկրների պաշտպանության նախարարները ստորագրել են 4 տարի առաջ, երկու պետությունների խորհրդարանները կվավերացնեն 2023-ին։ Ինչու ենք այսքան սպասել, հարցրեց Գեղան Մանուկյանը։ Պայմանավորված է եղել COVID-ի համավարակով եւ դրանից հետո ընդհանրապես մեր երկրում տեղ ունեցած պատերազմի եւ մի շարք այլ հանգամանքներով։ Հունիսի 5-ին մեկնարկել է զինծառայողների ատեստավորման գործընթացը։ Արդեն շարային պատրաստության, ֆիզիկական պատրաստության նորմատիվները 3 հանձնել են, այսօր հրաձգային զենքերից են կրակելու և վաղը լինելու է մասնագիտական գիտելիքների, տեսական գիտելիքների ստուգման փուլը։ Դիտորդի կարգավիճակում պատգամավորները ևս կարող են հետևել ատեստավորման գործընթացին։ Արման Սարգսյանի ձևակերպմամբ գեր օբյեկտիվ և թափանցիկ գործընթաց ապահովելու համար, սայի պատասխան ընդդիմադրի հարցադրման։ Ատեստացիայի գործընթացի հետևում են նաև Արագածոտնի և Շիրակի նախկին մարզպետերը։ Ինչ կարգավիճակով են մասնակցում Շիրակի եւ Արագածոտի նախկին մարզպետները, ներկայումս զբաղեցնում են վարչապետի օգնականի պաշտոններ եւ հանձնաժողովում բացի իրենցից, ուզում եմ տեղեկացնեմ, նաեւ ընդգրկված են ազգային անվտանգության ծառայությունից։ Գեղան Մանուկյանը եւս մեկ հարց ուներ. օրենքը կա, հստակություն չկա, խոսքը վարորդների կողմից լուսաթափանցելիության կանոնների պահպանման մասին է։ Ի վերջո վարորդները տուգանվելու են, թե ոչ։ Առաջին օրերից գիտեմ մարդիկ է թվում ազգային ժողովի պատգամավորը, որին կանգնեցրել, զգուշացրել, լինի ձեռքը պոկել է, բայց տուգանել է։ Հստակ հայտարարենք մարդկանց, ոչ թե կլորացնելով, մենք վերաբերվելու քնքուշ ենք վերաբերվելու, բայց մարդուն տուգանում է։ Տուգանքի տողում պետք է գրված լինի, տուգանվում եք 0 դրամ։ Հունիսի 1-ից ուժի մեջ մտած վարչական իրավախախտումների մասին օրենքը նախատեսում է լուսաթափանցելիության կանոնների խախտման դեպքում տուգանք 25,000 դրամ, բայց ներքին գործերի նախարարության հետ մասնագիտական քննարկման ժամանակ որոշվել է առաջին օրերին բավարարվել նախազգուշացմամբ կամ դիտողությամբ, պատմում է Արմեն Խաչատրյանը։ Հնարավոր է այնպիսի մեղմացնող, այնպիսի հանգամանքներ լինեն, որ չտուգանի նախազգուշացնի, որը որ հիմա շատ քիչ կհանդիպի, հիմա հիմնականում կիրառվելու է տուգանք, և հորդորում ենք, որ այո, այս թափանցելիության կանոնները պահպանեն։ Այս հայնագիշները կարող են նմանատիպ արդեն ժամանակակից թաղանտներից օգտվել և համ կլինեն պաշտպանված արևիճարագետներից, համ մտնեցման խնդիր չի լինի։ Պաշտպանության հանձնաժողովի նախագահը ներքին գործերի փոխնախարարին առաջարկեց համագործակցել պաշտպանության նախարարության հետ, լուծելու 44-օրյային մասնակից ներքին զորքերի այն ծառայողների հարցը, որոնց զինգրքույկում ծառայության մասին գրառում չկա։ Դրանից կախված այս մարդկանց նաև որոշակի արտոնություններից օգտվելու հնարավորություն։ Իրենք էլ նույն ձև զինված ուժերին հավասար ծառայություն անցել են փորերին։ Եվ պետ եկամուտների կոմիտեի քնչական վարչությունը կտեղափոխվի քնչական կոմիտեի համակարգ։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։
Խորհրդարանի առողջապահության հարցերի հանձնաժողովը երկար քննարկել եւ դրական եզրակացություն է տվել օրակարգի միակ հարցին՝ բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին Նարեկ Զեյնալյանի եւ Լուսինե Բադալյանի օրինագծին։ Նախագծին դեմ են արտահայտվել մեկական իշխանական եւ անդիմադիր պատգամավոր, վերջում սակայն միայն մեկ դեմ ձայն է եղել։ Խաչանուշ Գրիգորյանն է իմացել ինչ հաշիվ է։ Բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նպատակը բժշկական մասնագիտական հասարակական կազմակերպությունների ասոցիացիաների մասնակցությունն է, առողջապահական բնագավառի գործունեության ապահովմանը, գործառույթների կանոնակարգմանը, վերջիների դերակատարման ամրապնդմանը։ Այս օրենքի ընդունումը կխթանի ավակ եւ միջին անձնակազմի բուժաշխատողների մասնակցությունը առողջապահության բնագավառում որոշումների կայացմանը։ Ասոցիացիաներին պահանջներ են ներկայացված, որոնք ապահովելու դեպքում միայն նրանք կունենան այդ արտոնություն հնարավորությունը։ Այդ շատ կարևոր է, բայց մենք կարծես թե մի քիչ, ես անկեղծ կարծում եմ, որ մի քիչ շտապում ենք այս ամենը չսենս ցեմենտավորելով։ Ես առաջարկեմ մի քիչ ավելի երկար բովանդակալից քննարկում ունենանք։ Չի ասելու ասոցիացիան այդ ասելու հնարավորությունը արդեն ունի, որ նա կարող է գալ նախարարություն ասել, տիկին նախարար, հարգելի նախարարություն, ես այս հարցով ձեզ հետ ուզում եմ համագործակցել, սա էլ իմ առաջարկները, սա էլ իմ համագործակցության մեջ իմ ներդրումը։ 1.5 ժամվա քննարկումից հետո նախագիծը դրական եզրակացություն ստացավ։ Դեմ քվեարկեց միայն Գյուրեղյանը։ Օրինագիծն առաջարկվեց ընդգրկել հունիսի 13-ին մեկնարկող Քարուրիայի օրակարգի նախագծում։ Հանձնաժողովի դրական եզրակացություն ստացան նաև տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի օրակարգում ընդգրկված կառավարության հեղինակած երկու նախագծերը։ Առաջինը սննդամթերքի անվտանգության պետական վերահսկողության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծն է փաթեթով։ Զուգահեռ լրացումներ են առաջարկվում բուսասանիտարիայի մասին օրենքում։ Նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է գյուղացիական տնտեսություններում ժամանակին ապահովել պեստիցիդների և ագրոքիմիկատների պահանջարկը, ինչպես նաև խթանել ֆիզիկական և իրավաբանական անձանց գործունեությունը, զարգացնելով տնտեսվարող սուբյեկտների ձեռնարկատիրական գործունեությունը։ Հաջորդը նույնպես փաթեթ էր անասնաբուժության մասին օրենքում փոփոխություններ և սննդամթերքի անվտանգության պետական վերահսկողության մասին օրենքում լրացում կատարելու մասին։ Նախագծերի փաթեթով հստակեցվում են սննդի շղթայի այն փուլերն ու գործողությունները, որոնց ընթացքում ֆիզիկական և իրավաբանական անձինք պարտավոր են ապահովել սպանդանոցային ծագման կենդանական մթերքի և հումքի պարտադիր լինելու պահանջը։ Նախատեսվում է նախ սահմանել, որ ոչ սպանդանոցային մորթի արդյունքում ստացված կենդանական ծագման հումքը և մթերքը հայտնաբերել դեպքում կասեցվում է իրացումը և արգրավում է, ինչպես նաև տեսչական մարմնի կողմից այն ոչնչացվում է, ոչնչացման արգրավման կարգը սահմանելու է կառավարությունը։ Գևորգ Գրիգորյանի մարզում կա մեկ սպանդանոց Սևանի տարածաշրջանում, մասնավոր միջոցներով է կառուցել, որը գործող չէ։ Այսինքն հիմա Մարտունու տարածաշրջանում կամ Վարդինիսում սպանդանոց չկա։ Մենք առանց սպանդանոցների խնդիր է կանոնակարգելու պատասխանատվության դաշտ ենք տանում այն իրացնողներին կամ միսարտադրողներին, անասնապահությամբ զբաղվողներին, որոնք որ չունեն համապատասխան փաստաթղթեր, որոնք պետք է սպանդանոցով անցնեն, մի խոսքով։ Այդ խնդիրը խնդրում եմ բացատրեք ավելի, այսինքն մենք առաջինը պետք է սպանդանոցի խնդիրը լուծենք, հետո նոր բերենք դաշտ այդ մարդկանց։ Հիմնական զեկուցողը չթաքցրեց, որ նախնական քննարկումների ժամանակ նման հարց բարձրացվել է։ Պետք է նաև հասկանանք, ինչի 16 թվականից գործող նորմը, երբ որ ըստ էության ինքնահազդակ էր ներդրում իրականացնողների համար սպանդանոց բացելու, ինչի չի գործում, որովհետև նույն պատճառաբանմամբ, քանի դեռ չկա այն հստակ վարչարությունը, որ պետք է ստիպի սպանդանոցներին գործել, ապա սպանդանոցներ ուղղակի ներդրում կատարելու իմաստը տնտեսական չկա։ Օրենքն ուժի մեջ է մտնելու ընդունվելուց 3 ամիս հետո և ակնկալվում է, որ այդ ընթացքում լուծումները կգտնվեն։ Խաչանուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարության մեջ հարցակումներ են եղել Մոսկվայի հասցեին, այս մասին ամեն շաբաթյա աջակցություն հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան,
մեկնաբանելով Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը այն մասին, որ Հայաստանը հրաժարվել է Ռուսաստանի սահմանապահ ծառայության կողմից տրանսպորտային հաղորդակցության վերահսկումից Ադրբեջանի հետ տնտեսական և տրանսպորտային կապերի հետագա ապաշրջափակման դեպքում։ Նախ կցանկանայի, որ ձեր նշած Հայաստանի բարձրաստիճան ներկայացուցիչը այնուամենայնիվ կողմնորոշվեր կամ նորմալ երկխոսություն, որը ոչ միայն հնարավոր է, այլև պետք է լինի և որի փորձը մենք ունենք հայկական կողմի հետ կամ ահա այսպիսի հայտարարություններ։ Մենք ընտրում ենք առաջինը, ասել է Զախարովը։ Արմեն Գրիգորյանը, հիշեցնեմ, հայտարարել է ապաշրջափակման մասով կամի կարևոր դետալ, որը կարծում եմ արդեն հասկանալի է բոլոր ներգրավված գործընկերների համար՝ սահմանների ամբողջական վերահսկողությունը, սահմանային ծառայությունների վերահսկողությունը կիրականացնի Հայաստանը։ Այսինքն, ապաշրջափակումը Հայաստանի համատեքստում նշանակում է, որ միայն Հայաստանն է իրականացնելու սահմանապահ ծառայություն, ասել է ԱԽՔ-ը։ Պաշինյանն այսօր երկու օրով աշխատանքային այցով մեկնել է Ռուսաստանի Դաշնություն, Սոչիում մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստին։ Եվրասիական տնտեսական միության երկրների վարչապետները քննարկել են Եվրասիական ինտեգրացիային առնչվող արդիական հարցեր։ Մասնավորապես անդրադարձ են արել ԵԱՏՄ ներքին շուկայի գործունեությանը, տարբեր ոլորտներում համագործակցությանը վերաբերող հարցերի։ Միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստը հունիսի 8-ին է լինելու։ Ադրբեջանն ու Հայաստանը խաղաղության շեմին են, սա հայտարարել է այդ երկրի արտաքին գործերի նախարարը, որը ԵՀԿ մշտական խորհրդի արտահերթ նիստում հայտարարել է նաև, որ Ադրբեջանը հայկական հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակում բանակցություններ են ընդանում երկողմ, իր խոսքով խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ։ Թուրքը նշել է, որ վերջին մի քանի շաբաթվա ընթացքում Վաշինգտոնում, Բրյուսելում, Մոսկվայում և Քիշնևում կայացած բանակցությունները հնարավորություն են տվել ավելի լավ հասկանալ կողմերի դիրքը և որ հայկական կողմից ակնկալում է փոխադարձ քաղաքական կամք հաղթահարելու տարաձայնությունները կոնկրետ երեք ոլորտում, որոնք կազմում են երկկողմ քննարկումների օրակարգը։ Ադրբեջանը մեծ վերադարձ պետական իրենց ծրագրի համաձայն նախատեսում է մինչև 2026 թվականի վերջ ավելի քան 34,000 ընտանիք վերաբնակեցնել Արցախի օկուպացված մեր տարածքներում։ Այս մասին հայտարել է Արցախի օկուպացված տարածքներում Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Էմին Հուսեյնովը։ Մեր ժողովրդի վերադարձը, իր խոսքով, հայրենի հողեր, կյանքի և աշխատանքի պայմանների ապահովումը նախագահ Ալիևի կողմից մեր առջև դրված հիմնական խնդիրն է և դրա վրա աշխատանքը շարունակվում է, ասել է հայկական հողերը օկուպացրած Թուրքը։ Հակարիի կամրջի ադրբեջանական անցակետով մարդկանց տեղափոխումը թույլ տալով Արցախի իշխանությունը լեգիտիմացնում է այդ կամրջի գործունեությունը, այս մասին Նյուզ.AM-ի հետ զրույցում ասել է Արցախի ազգային ժողովի արտարություն խմբակցության քարտուղար Մետաքսե Հակոբյանը։ Նրա խոսքով Արցախի իշխանությունը պետք է պահպանի բնակիչների որոշումը։ Արցախի 120 հազարանոց ժողովուրդը հայտարարել էր իր կարմիր գծի մասին, բայց հիմա կատարվում է հակառակը։ Մենք այս ամիսների ընթացքում ունեցել ենք ցուրտ և սոված օրեր, անգամ ռուս խաղապահների համար է փակ եղել ճանապարհը, բայց մենք պատրաստ ենք եղել զրկանքների, որպիսի չօգտվենք ճանապարից, որն անօրեն կերպով փակել է Ադրբեջանը։ Սա հենց ինտեգրման առաջին փուլն է, որն Արցախում սկսվել է, երբ դու պարզում ես քո անձնագիրը ադրբեջանական կողմին, իրենից ստանում թույլ տվություն, որովհետև տեղեկություն ունենք, որ կան քաղաքացիներ, որոնց վերադարձը մերժվել է։ Ստացվում է, որ Ադրբեջանն է որոշում Արցախից ով գնա դուրս, ով ներս գա, այստեղ որևէ որոշիչ դեր չունեն Արցախի իշխանությունները, և այս պարագայում օգտվել այդ ճանապարից նշանակում է համաձայնել Ադրբեջանի խաղի կանոններին, ընդգծել է պատգամավորը։ Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական առաքելությունը ծրագրում է առաջիկա ամիսներին օպերացիոն հավելյալ 3 հանգույցիմնել Ջերմուկում, Միջևանում և Եղեգնաձորում, աստիճանաբար հասնելով մոտաբակայում լիարժեք օպերացիոն հնարավորության։ Այս մասին հայտարել է հենց առաքելության ղեկավարը անձամբ Մարկուս Ռիտերը։ Նրա խոսքով գործունեության առաջին երամսյակում առաքելությունն իրականացրել է ավելի քան 300 բարեկություն Գորիսում, Ջերմուկում, Մարտունիում, իր հանգույցներում և ըստ բազմաթիվ հայ պաշտոնյաների Եվրոպական Միության քաղաքացիական առաքելությունը նպաստել է իրավիճակ որոշակի կայունացմանը, այնուամենայնիվ իրավիճակը մնում է անկայուն, ավելացրել է Ռիտերը։ Կանադայում հանդիպել են մեծ իտանան կիլիկյո կաթողիկոս Սարամ Առաջինը և Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն, Արցախից են խոսել։ Կանադահայ համայնքը հզոր է և երանդուն, և երբ այսօր ես և Արամ Առաջինը հանդիպեցինք, մենք խոսեցինք այդ մասին, խոսեցինք նաև հայոց ցեղասպանության ժամանակ իրականացված վարյակություններից և Լեռնային Ղարաբաղում կայուն խաղաղության հաստատման մեր աջակցության մասին, սոցցանցերում գրել է Թրյուդոն և հանդիպումից այս լուսանկարը հրապարակել։
Այսօր մարդուրյամքների Եվրոպական դատարանից հայկական կողմը ստացել է Ադրբեջանի կողմից Եվրոպական դատարանին ներկայացրած հայ երկու զինծառայողի վերաբերյալ տեղեկատվություն, այդ թվում բժշկական փաստաթղթեր և պահման պայմանների մասին մանրամասներ։ Այս մասին հայտնել են միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչի գրասենյակից։ Հայտնել է նաև, որ Հայաստանի Հանրապետությունը կներկայացնի իր դիրքորոշումը Ադրբեջանի կողմից տրամադրած տեղեկությունների և փաստաթղթերի վերաբերյալ Եվրոպական դատարանի սահմանած ժամկետում մինչև հունիսի 16-ը։ Նկարիչների միությունում կազմակերպվել է ժողովրդական նկարիչ Սուրեն Սաֆարյանի 100-ամյակին նվիրված ցուցահանդես։ Հայաստանի ազգային պատկերասրահից, պատմության թանգարանից, մասնավոր հավաքածուներից նկարիչների միություն են բերվել Սուրեն Սաֆարյանի ստեղծագործությունները։ Սաֆարյանը նաև եղել է նկարիչների միության նախագահ։ Արվեստագետները երանությամբ են հիշում այդ տարիները, երբ թե ժամանակներն էին նպաստավոր, թե արվեստի կազմակերպիչները հաջողված և գիտակ։ Նաիրապատյանը օրվա մշակութային ներկապնակի ամենավառ երանգով։ 10 տարվա ընթացքից հետո Հայաստանի նկարիչների միությունում կազմակերպել է ՀԽՍՀ ժողովրդական նկարիչ Սուրեն Սաֆարյանի 100-ամյակի ցուցահանդեսը։ Սուրեն Սաֆարյանը 1968-ից 82 թվականներին եղել է նկարիչների միության նախագահ եւ այդ ընթացքում բազմաթիվ ցուցահանդեսներ կազմակերպել, հայ նկարիչների աշխատանքները ներկայացրել խորհրդային միության տարբեր քաղաքներում, բացահայտել երիտասարդ ստեղծագործողներին նրանց ինքնադրսևորման հարթակ ու հնարավորություն տրամադրել։ Սաֆարյանները մեզ ներդրում են հայ կերպարվեստի մեջ։ Մեծ Սաֆարյանի հայրը, ինքը, այսօրվա Սաֆարյանը, ես մեծ հարգանքով եմ դիմել ժամանակին Սաֆարյան հետ։ Մենք հավասար ոնց որ ընկերներ լինեինք, այնքան էր մեր վերաբերմունքը երկուսիս, տարիքային է տարբերությունը չէր էլ նկատվում։ Մենք դա երկուսս էլ դասաբանում էինք Գեղարվեստի ակադեմիայում, ինչքան հարգանքով էր վերաբերվում։ Եվ այսօր, երբ հիշում եմ, երբ որ Սաֆարյանը նկարիչների միության նախագահ էր, այդ կոչվում էր Հայաստանի նկարիչների միության ղեկավար։ Սուրեն Սաֆարյանը մասնակցել է հայրենական մեծ պատերազմին։ Հայրենիքի և հայրենիքի պաշտպանի թեմաները նրա գեղարվեստում առանցքային տեղ ունեն։ Ինքը հաղթանակած երկրի ուրեմն ներկայացուցիչ էր, մասնակցել էր պատերազմին, մինչև վերջ, հələ Բերլինից հետո էլ էր գնացել։ Եվ իր այդ հաղթանակած մարդու ուրեմն այդ բերկրանքը ուրեմն միշտ կար մեջը, մենք զգում էինք այդ բանը։ Ես շատ փոքր էի, երբ որ ինքը ղեկավար էր։ Այսինքն շատ փոքր այն իմաստով, որ դեր չէի մտել կյանք որպես նկարիչ եւ իր հովանավորությունը չեմ զգացել ին վրա, բայց ուրիշների պատմածից գիտեմ, որ նա իսկապես երիտասարդությանը սատար է կանգնել։ Դիմանկար, բնանկար, էպիկական թեմաներ, պարս հասարակ հայ մարդ, Սուրեն Սաֆարյանի կտավները հայերեն են շնչում։ Հայ դասական կերպարվեստի 100-ամյա վարպետի անունը այսօրվա ավագ սերունդը, որ այն ժամանակ տակավին երիտասարդ էր, պատկառանքով է հիշում։ Բոլորը գիտեն, որ սա այ մարդը լավն են, էլի լավ նկար արվեստագետներ են, լավ երաժիշտներ են, լավ բաներ են։ Հիմա շատ է խառնվել ամեն ինչ, չորը ցածեց խառնվելը։ Իսկ Սուրեն Սաֆարյանի ժամանակ այդպես չէր եւ փառք իրեն, որ իր ղեկավարած ուրեմն ժամանակաշրջանը, բացի մի քանի հատ ուրեմն տենց նեղացողներից, բաներից, ուրեմն բոլորն էլ գոհ են եղել։ Նախորդ դարի 60-80-ականները հայ գեղարվեստի համար նպաստավոր ժամանակներ էին, բայց եւ կարեւոր էր, թե մշակույթի կազմակերպիչը, մշակույթ թելադրողը ով է։ 5 տարեկան եմ եղել, երբ նա մահացել է, բայց մեր ընտանիքում միշտ հնչել է իր անունը, ես միշտ հետաքրքրված եմ եղել, թե ինչպիսի գործնեություն է ծավալել եւ ապրելով այն Բաքուն, որտեղ իր ընկերներով ստեղծել են եւ կառուցել են, կարող եմ ասել, որ բոլոր հարազատները միշտ պատմել են, ես իմացել եմ, թե ով է իմ պապը եւ այսօր լինելով Հայաստանի նկարիչների միության նախագահ, շատ մեծ պարտավորություն է իմ վրա, ես զգում եմ դա։ Սուրեն Սաֆարյանի 100-ամյակին նվիրված ցուցահանդեսը կազմակերպելու համար Հայաստանի պատմության թանգարանից, պատկերասրահից, մասնավոր հավաքածուներից նկարիչների միություն էին բերվել նրա տարբեր տարիների ստեղծագործությունները։ Նաիրապայտյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։
Երեք կես գիշերից քիչ առաջ ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 23:00-ի սահմաններում Հերացու անվան թիվ 1 հիվանդանոցից ոստիկանությունը նահանգել, որ շտապօգնության բժիշկները մի խումբ Օրբելի փողոցի շենքերից մեկից ծայրահեղ ծանր ախտորոշմամբ իրենց մոտ են տեղափոխել մի քաղաքացու։ Հիվանդանոց տեղափոխվածը Երևանի բնակիչ Պարտադիր ժամկետային զինծառայող 21-ամյա Լևոնն է եղել, որը կարճ ժամանակ անց վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է։ Դրանից մեկ ժամ առաջ Լևոնը իրենց տանը Նջարանում գտնվող հայելին կոտրել էր և դրանով իր պարանոցի հատվածում ինքնավնասում արել։ Նրան այդ վիճակում հայտնաբերել է մայրը, ահազանգել շտապօգնություն։ Մահացածը զինծառայող էր, ավելի ուշ քնչականից հայտնել են, որ զինծառայողը ապրիլի 29-ից հոսպիտալում ստացիոնար բուժման մեջ էր գտնվում, իսկ մայիսի 5-ից մինչև հունիսի 18-ը վերականգնողական արձակուրդի մեջ էր։ Նշանակվել է դիակի դատապաշտական փորձակնություն, հարցաքննվել են մի շարք անձինք։ Եվս ահա սարսուռ մեկ պատմություն, 3 գիշերը Բաղրամյան պողոտայում թիվ 8 պոլիկլինիկայի հարևանությամբ տղամարդուդի են գտել։ Ոստիկանները հայտնաբերել են հրազենային վնասվածքներով մի տղամարդու, սպանված ինքնությունը դեռ չեն պարզել, չնայած դեպքի վայրում հավաքվածները պատմել են, որ սպանվածը քրեական պատմություններով հայտնի գնունեցի վարազիկն է։ Երեկվանից կորած 38-ամյա տղամարդու BMW-ն հարազատները այսօր հայտնաբերել են Ձորում, 38-ամյա նորայրի դինել գտել են մեքենայից դուրս։ Ողբերգական դեպքը տեղի ունեցել 3 Շարենցավանում մեքենան Ձորն էր ընկել։ Մահացածին ողջ գիշեր փնտրել են հարազատները, հենց նրանք էլ գտել են։ Երևան Բաթումի Երևան գնացքը կգործի հունիսի 14-ից Հարավկովկասյան երկաթուղի եւ վրացական երկաթուղի ընկերությունները փոխգործակցությունը քննարկելիս են, սա հայտարարել։ Ամառային սեզոնի մեկնարկը տրված է փաստորեն, տոմսերը հնարավոր կլինի գնել արդեն հունիսի 10-ից, ինչպես առցանց, այնպես էլ Հայաստանի եւ Վրաստանի կայարանների տոմսարկղներից։ Գնացքը կշարժվի 2 օրը 1 հաճախականությամբ։ Եվ եղանակ հովանում է, այսօրվանից 3 օրով սնդիկիսյունը իջնելու է 3-ից 5 աստիճանով, դա հատկապես կզգանք երեկոյան ժամերին, նաև հանրապետությունով 1 կարճատև անձրևներ կլինեն, որոշ բնակավայրերում հնարավոր է նույնիսկ կարկուտ։ Ամսի 9-ից նորից կսկսվի տաքանալ, ավելի ճիշտ շոգ է։ Իսկ ժամին այսքանը, սա լրաբերներ, ստուդիայում ուղիղ եթերում աշխատեց Գոհար Ծրափյանյանը, բարի գիշեր։